հարգելի գործընկերներ, ազգային ժողովի պատգամավորների 1/3 նախաձեռնությամբ հրավիրվել է ազգային ժողովի արտահերտ նիստ, քվեարկությամբ ընդունելու նախորդ նիստում քննարկված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ։ Խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցման։ Գրանցում։ Գրանցվել է 108 պատգամավոր, գրանցվել է 111 պատգամավոր, քվորում ունենք, սկսում ենք մեր աշխատանքը։ Նախապես հիշեցնեմ, որ մեր աշխատանքները ավարտելուց հետո կհրավիրենք աշխատանքային խորդակցություն և ցեղասպանության 100-երորդ տարեդարձի առումով կքննարկենք մեր մասնակցությունը և կտեղեկացնենք պատգամավորներին պաշտոնական արարողակարգին, որի մասնակիցները լինելու են նաև մեր բոլոր պատգամավորները։ Հարգելի պատգամավորներ, նախքան հայտարարության նախագիծը քվեարկության դնելը, տեղեկացնեմ, որ հեղինակներն ընդունել են հայտարարության տեքստում խմբագրական փոփոխություններ կատարելու վերաբերյալ պատգամավորների որոշ առաջարկներ։ Հայտարարության տեքստի վերջնական տարբերակը ձեզ բաժանված է։ Մեկ անգամ ևս ընթերցում եմ հայտարարությունը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, հիմք ընդունելով ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 1948 թվականի դեկտեմբերի 9-ին ընդունած ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու և պատժելու մասին կոնվենցիան, ՀԽՍՀ Գերագույն Խորհրդի 1988 թվականի նոյեմբերի 22-ին ընդունած Օսմանյան Թուրքիայում հայերի 1915 թվականի ցեղասպանության դատապարտման մասին օրենքը, արժևորելով հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի համահայկական հռչակագրով ամրագրված դրույթները, կարևորելով միջազգային հանրության հետ համատեղ ուժերով մարդկության դեմ հանցագործությունների ցեղասպանությունների դատապարտմանը և կանխարգելման ուղղված ջանքերում հայ ժողովրդի ներդրումը, երախտագիտություն հայտնելով բոլոր պետությունների խորհրդարաններին, պետական և տեղական կառույցներին ու միջազգային կազմակերպություններին, որոնք պաշտոնապես ճանաչել են հայոց ցեղասպանությունը, ընդունել հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրենքներ, կոչ է անում բոլոր երկրների խորհրդարաններին, միջխորհրդարանական և միջազգային կազմակերպություններին պաշտոնապես ճանաչել և դատապարտել Օսմանյան կայսրության իրականացրած հայոց ցեղասպանությունը որպես մարդկության դեմ ուղղված ծանրագույն հանցագործություն։ Հարգելի պատգամավորներ, այժմ քվեարկության է դրվում հայտարարության նախագիծը։ Քվեարկության է դրվում հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարության նախագիծ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Սերեք, դեմ ձեր նպաճ ունենք, որոշում ընդումում է միաձայն։ Այժմ պիտի խնդրեմ լրագրողներին, որպիսի մասնակից չդառնան մեր խորդակցությանը, որովհետև այստեղ պարզապես մենք խորդակցելու ենք, որևէ պաշտոնական առարկ չունենք, խնդրում եմ աշխատակազմին ապահովել։